Ասել, որ մենք իրավապահների աշխատանքներին չենք խառնվում եւ լոբինգ էլ չենք անում, այդ ժամանակները անցել են։ Ընդամենը որպես պատգամավորներ մենք իրավունք ունենք խիստ որոշակի դեպքերում եւ ընդհանուր որոշմամբ ենք դա արել, միջնորդություն ներկայացնենք դատախազությանը, որը եւ արել ենք, եւ որևէ ապօրինի բան եւ լոբինգ որակելը կարծում եմ այդ ժամանակները անցել են, կարող ենք նման բաներ չանել։ Հագույթով մասնամացիք։ Շնորհակալություն։ Տիկին դատախազ, երկու հարց ունեմ ձեզ տալու, այս կողմում եմ։ Ներողություն։ Նախ չեմ կարող չասել, որ ձեզ դատախազի հանդերձանքը շատ սազում եմ։ Եվ հիմա հարցերս։ Ուրեմն առաջինը, որ ես տավտվել եմ նաև նախկին դատախազին, Ադրբեջանի ռազմական ագրեսիայիներից հետո պարբերաբար մենք լսում ենք դատախազության հաղորդումները, որ հարուցվել է քրեական գործ Հայաստան ներխուժելու մասին, բայց հետո չենք իմանում այդ քրեական գործերը ինչ ընթացք են ունենում, նույնիսկ իմ գրավոր հարցումներին ես չեմ ստացել պատասխան նախկին դատախազի ժամանակ, հիմա առիթից օգտվելով ձեզանից եմ հետաքրքրվում, ինչ են տեղի ունենում այդ գործերով, ովքեր են ներգրավում որպես մեղադրյալներ, ում նկատմամբ են հայտարարում, հետախուզում, արդյոք Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը որ վեկեր ներգրաված է այդ գործերում, մեզ տվեք տեղեկություն։ Եվ դա շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք իրավական այն բալանսը, որը պատկերացնում ենք երկու երկրների միջև, արդյոք ապահովում է թե ոչ, որովհետև Ադրբեջանի դատախազությունը պարբերաբար հայտարարում է հայ բարձրաստիճան եւ ոչ բարձրաստիճան հայաստանի քաղաքացիների նկատմամբ հետախուզում հայտարարելու մասին, բացի դրանից Ադրբեջանը բանտերում պահում է ռազմագերիների եւ գերիների, իսկ վերջերս արդեն նրանց խմբին միացել է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, որոնց վերադարձի մասով կուզենայի իմանալ ձեր ջանքերի մասին, որպես դատախազ, որ կարող եք օգտագործել ձեր միջազգային կապերը մյուս գործընկերների հետ, Ադրբեջանի հետ բանակցություններում։ Եվ երկրորդ հարցս, ձեզ է ուղարկվել նաև հրապարակային, գիտենք դրա մասին, Նիկոլ Փաշինյանի դեմ հանցագործության մասին հաղորդում, Հայաստանի պետական սահմանի փոփոխության մասով, որը կարող է իրականացվել միայն հանրակրվեի միջոցով, սակայն այս պահին տեղի ունեցող գործընթացը հանրակրվեի դրված չէ, եւ այդ մասով ձեզ ուղարկվել է հաղորդում հանցագործության մասին։ Ուզում եմ իմանալ, հարուցվել է վարույթ հարուցվել է թե ոչ, ինչ ընթացքի մեջ է։ Շնորհակալ եմ։ Տիկին Թովմասյան, շնորհակալ եմ նախ գնահատանքի համար հագուստի մասով։ Նշեմ, որ ձեր կողմից բարձրացված հարցի կապակցությամբ այս ձևաչափով ցավոք ձեզ չեմ կարող պատասխանել, նաև պարոն Օհանյանի հարցին էլ անդրադառնալիս այդ մասին նշեցի երկու պատճառով։ Եթե մենք սկսենք բացահայտ այստեղ ասել, թե ինչ ենք անում, շատ պրոցեսներ ուղղակի պատշաճ իրավական ընթացակարգի շրջանակներում այլևս չենք կարող իրականացնել, բայց անկեղծ ասած ես չեմ հիշում ձեզնից որևէ հարցում, որին մենք հա, ես կխնդրեմ, եթե ձեզ հետաքրքրող որևէ տվյալ կա եւ դուք գաղտնիության թույլտվություն ունեք, կարող ենք իհարկե գրագրությամբ ձեզ կարող ենք տրամադրենք, բայց հրավիրենք, առաջարկենք, որ տեղում քննարկենք եւ ներկայացնենք տվյալները, բայց հրապարակային ձևաչափով ուղղակի չեմ ներկայացնի։ Մենակ մի բան կնշեմ, որ անընդհատ հնչող այդ հետախուզումների վերաբերյալ պնդումները դատախազությունը պարբերաբար մոնիթորինգի եւ ստուգման է ենթարկում, բայց հայտարարությունները չէ, բոլոր այն միջազգային ռեսուրսները, որ մենք ունենք հասկանալու համար հետախուզում կա թե չկա, եւ բոլոր մեր ստացած խողովակներով հետախուզումների փաստը չի հաստատվում, այսինքն դա կարող է լինել նաեւ մանիպուլատիվ հայտարարություններ, սադրելու որ նման մի արտահայտություն էլ մենք անենք։ Երկրորդ հարցի հետ կապված Արա Զորաբյանի հաղորդումնի նկատի ունենք, որ վերջերս ներկայացրել են, դրանում կային որոշակի փաստաթղթեր, այդ թվում սեփականության վկայականների պատճեններ, որոնց իսկությունը ստուգելու անհրաժեշտություն կար, մենք ուղարկել ենք ազգային անվտանգության ծառայություն, խնդրելով, որպեսի պատշաճ օպերատիվ ստուգման արդյունքներով մեզ ներկայացնեն փաստաթղթերը, որպեսի վարույթ նախաձեռնել չնախաձեռնելու հարցը քննարկվի։ Ինչ վերաբերում է ռազմագերիների վերադարձի հետ կապված, գիտեք, որ նաև նախկինում ես երկու անգամ Ռուսաստանի գլխավոր դատախազի աջակցությամբ ու միջնորդությամբ հանդիպում եմ ունեցել Ադրբեջանի գլխավոր դատախազի հետ։ Այս քննարկումները այլևս հրապարակային չեն, որովհետև նման ձևաչափով դեռևս հանդիպում տեղի չի ունեցել, բայց մեր միջազգային գործընկերների հետ հանդիպումների ժամանակ մենք այս հարցերը անթադ պարզաբանում ենք եւ բարձրաձայնում ենք։ Մեկ շաբաթ առաջ մենք շատ բարձրաստիճան ներկայացվածություն ունենք դատախազների մեր երկրում, մոտ 30 դատախազ 11 եվրոպական երկրից իմ հրավերով այցելել էր Հայաստան, դա հիմնականում գլխավոր դատախազներ եւ գլխավոր դատախազների տեղակալներ են, որոնք այս խնդիրներից տեղեկացված են։ Նաեւ վստահ եմ գիտեք, որ
գործերից մեկով Ռուսաստանում ադրբեջանցի բլոգերը էլ նաև ձերբակալվեց եւ դա էլի մեր հարցման արդյունքում էր, բայց պատշաճ իրավական ընթացակարգ չստացավ եւ մեզ արդեն քաղաքական որոշակի գործընթացների մեջ գործընթացներ սկսվեցին եւ մեզ ժամանակ չտրվեց ներկայացնելու փաստաթղթերը, հետո փորձեցին մանիպուլացնել։ Դա իհարկե արդեն իրավաբանությունից դուրս պատմություն է։ Ասած ինչ է, որ այս ձևաչափով չէ, բայց այս հետաքրքրող հարցերը համեցեք, եթե գաղտնիության թույլտվություն ունեք, կարող ենք դες դրամատրել։ Խնդրեմ, արձագանքն ունեք դիտումս։ Համեցեք։ Շնորհակալություն, դիկին դատախազի, ես այդ հարցերով ձեզ կդիմեմ եւ ինձ շատ հետաքրքիր է, թե ինչ է տեղի ունենում, որովհետեւ բարբերաբար մենք լսում ենք Ադրբեջանի ռազմական գործունեության, ոչ միայն ռազմական, ռազմաքաղաքական ղեկավարության կողմից, որ հերթական հայի նկատմամբ է հայտարարվել հետախուզում եւ դա խիստ մտահոգիչ է, որում կան մարդիկ, որ հենց մեր գործընկերներն են։ Եվ ես կուզենայի ձեզանից հետաքրքրվել, որ ասացիք ուղարկել եք, այսինքն Տավուշի մարզի բնակիչների կադաստրի վկայականները, որպեսզի ստուգվեն։ Ինչու ԱԱՑ-ը, այսինքն ինչ օպերատիվ խնդիր կա, եթե կադաստրի կոմիտեն պաշտոնապես նրանց տվել է այդ վկայականները եւ մարդիկ ունեն Հայաստանի Հանրապետության կադաստրի կոմիտեի կողմից տրված սեփականության վկայականներ։ Այս մասը քննեմ պարզաբանել ինչու ԱԱՑ-ին, թեպետ ասացիք, որ օպերատիվ ինչ որ պահանջներով, եւ նաեւ ուզում եի ձեզանից հետաքրքրվել ձեր գործընկերներ այդ թվում եւ Ադրբեջանի դատախազի հետ հանդիպման ժամանակ արդյոք բարձացրել եք հարցը, ինչ վիճակում են պահվում են ռազմագերին, որովհետև Ռուբեն Վարդանյանը վերջերս հայտարարել էր Հացադուլ եւ խոսում էր իր նկատմամբ ապօրինությունների ու ճնշումների մասին, ավարտում է։ Եվ նաեւ շատ մտահոգիչ էր Արցախի նախագահը նախկին Արայիկ Հարությունյանը հարցազրույցի մասին հրապարակվեց, հետո այդ հարցազրույցը մենք չտեսանք, այսինքն դա էլ ճնշման մի ձև է, որ իրականացվում է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության նկատմամբ։ Շնորհակալ եմ։ Տիկին Թովմասյան, ներկայացված փաստաթուղթը պատճեր, ավելին առաջին էջը պատրված։ Եվ մի փոքր այսպես տպավորություն էր, որ թղթերը իրար ամրացված են, բայց հիմնական պատճառն եղել այն, որ դա բնօրինակ փաստաթուղթ էր, պատճեր, որը ստուգման անհրաժեշտություն ուներ, մեկ փաստաթուղթ էր ներկայացված, որը պատճեր։ Ինչ վերաբերում է հարցի երկրորդ մասին, ես այս ընթացքում հանդիպում չեմ ունեցել գլխավոր դատախազնել է Ալիև, Ալիևի հետ հանդիպում չեմ ունեցել եւ չեմ կարողացել այդ հարցերը ուղիղ իրեն հղել պահվող անձանց հետ կապված, բայց կցանկանայի նշել, որ միջազգային ատյաններում մեզ ներկայացնող մարմինների հետ մենք ոչ հրապարակային աշխատում ենք եւ անհրաժեշտ բոլոր փաստաթղթերն ու տեղեկատվությունը քրեական վարույթներից տրամադրում ենք։ Շնորհակալություն, Մհեր Սահակյան։